Լայդենի 3-րդ դասարան դաս 6 Ամենասովորական հրաշքներ Էդվարդ Միլիտոնյան դաշտի մեջ Իսիինչը բոլորը խոսում են ջրերը խոսելով խոսում են Ծաղիկը թիթեռն ու կամին մեկ-մեկ ու ականջին խոսում են Լռում են քարերը շարունակ Լսում են զրույցներ ու կտակ Պապի պես ծանը իմաստուն քարերը ժպտում են բեղիկակ Ուզում ես հավատա, ուզում ես ոչ։ Կյանքում շատ հրաշքներ կան, եւ ամենամեծ հրաշքը դու ես։ Քեզ նման մի հրաշք էլ ալիսն է, որի անսովոր ճանապարհորդության մասին քեզ կպատմի Լուիս Քերոլը։ Լուիս Քերոլ՝ Թագուհիներն ու Ալիսը։ Ալիսն, ալիսն անհամար հրաշքներ էր տեսել այդ օրը, եւ բնավ չզարմացավ, երբ տեսավ, որ նստած է Սև ու Սպիտակ Թագուհիների միջև։ Հետաքրքիր էր թե նրանք ինչպես հայտնվեցին բայց նման հարց տալու նրա կողմից անխաղակավարություն կլիներ ասացեք խնդրեմ երկչոտ նայելով սեվտագուհուն սկսեց Ալիսան խոսիր միայն այն ժամանակ երբ քեզ կխոսեսն են ընդհատեց Թագուհին եթե բոլորն էլ հետևեին այդ կանոնին Ալիսը միշտ պատրաստ էր վիճաբանելու ապա ոչ ոք ոչինչ չեր ասի Դու thagուհի չես կարող դառնալ, ոչ էլ հատուկ քնություն չհանձնես։ Եվ որքան շուտ գործի անցնես, այնքան լավ ես համար։ Կարող ես գումարել հարցը՝ սպիտակ thagուհին։ Որքան կան 1-ի գումարած 1։ Գումարած 1, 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 գումարած 1։ Չգիտեմ, պատասխանեց Ալիսա. «Հաշիվը կորցրի»։ Նա չի կարող գումարել ընդwidehatծ ծեփթագուհին եւ ինքը դիմեց Ալիսին ապա փորձիր հանել 8-ից հանիր 9 ի՞նչ կարող շտապ պատասխանեց Ալիսը Հավանաբար նա հանել է չի կարող ասաց Սպիտակ թագուհին Դու կարող ես բաժանել բաժանիր հատը դանակով ի՞նչ կստացվի Ինչ թվում է սկսեց Ալիսը Բայց ծեփթագուհին պատասխանեց նրա փոխարեն Հացի բարակ շերտիկներ կերկստացվան իսկ հիմա մեկ ուրիշը փորձիր եթե šan արջևից voskor-ը վերցնես ի՞նչ կմնա ալիսը քիչ մտածեց ապա պատասխանեց ոչինչ չի մնա եթե voskor-ը վերցնեմ շունն էլ չի մնա կգա ինձ կծելու այդ դեպքում ես էլ չեմ մնա ուրեմն ոչինչ չի մնա հարցրեց zev taguhin ո՞չ ինձ այդպես է թվում սխալ է Ինչպե՞ս միշտ շան համբերությունը կմնա։ Չեմ հասկանում։ Ինչ կա այստեղ, չհասկանալու կոչེད་ ով թագուհին։ Չէ, որ եթե շունը բարկանակը կորցնի համբերությունը։ Միգուցե, զգուշ պատասխանեց Ալիսը։ Ուրեմն, եթե շունը գնա, համբերությունը կմնա։ Հաղթանակoreն բացականչեց Սեվթագուհին։ Բայց նրանք կարող են տարբեր ճանապարներով գնալ, մռայլվեց Ալիսը եւ մտածեց։ Ինչ ահա որ հիմարություններ են դուրս տալիս։ Դու երևի Այբուբենը գիտես։ Հարցրեց Սև Թագուհին։ Իհարկե պատասխանեց Ալիսը։ Ես եմ շշնջած Սպիտակ Թագուհին։ Սիրելիս մենք հաճախ միասին կասենք այն։ Ուզում ես լսել իմ ցախնիկը։ Ես կարող եմ գարտալ մի տարից բացած բոլոր բարերը։ Հիանալի է, չէ՞։ Դելա մի հուսահատվիր։ Ժամանակի ընթացքում դու էլ կհասնես դրան։ Հարցեր Քո կարծիքով ի՞նչ հրաշքով Ալիսան հայտնվեց Զևո Սպիտակ Թագուհիների աշխարհում Ինչ քննություն պետք է անցներ Ալիսան Թագուհի դառնալու համար Ընթերցիր քննության վերջին հատվածը Ինչ ես հասկանում համբերությունը կորցնել ասելով Ինչ կանես եթե կորցնես համբերությունդ Դու հավանաբար տեսել ես Ալիսը հրաշքների աշխարհում մուլտֆիլմը կամ կինոնկարը։ Պատմիր որևէ դրվակ։ Ինչ անսովոր բաներ նկատեցիր պատմovacքում։ Առաջադրանք 1։ Ծիծաղելի է, չէ՞, թագուհին ալբոմենի տարերը բարեր էր համարում, իսկ դու գիտես՝ մի տարանի բարեր։ Առաջադրանք 2։ Գրիր մեկ բառով։ Այսպես նոր բզգացողություն ունեցող նրփազգաց քաղցր ուտող քաղցրակեր հարց տալ սիրող հարց ասեր հայրենիքը սիրող հայրենասեր արյոցի սիրտ ունեցող արյոցասիրտ արթար միտք ունեցող արթարամիտ հատկանիշ ցույց տվող այդ բառերը վերագրիր քես ճանոթ հեքիաթների հերոսներին կամ ընկերներին առաջադրանք 3 Քաչ Նազարը տեսավ ծգետ հսկաներին եւ սկսեց վախից դողալ։ Հսկաները կարծեցին, թե Նազարն ուզում է արմատախիլ անել հաստաբոն цаրը։ Նրանք խնդրեցին. «Ով ղիզախ Նազար, այդքան մի բարկացիր։ Մեր խեղճ ցեղը մի ոչնչացրու»։ Հատկանիշ ծույց տվող անցած բարերը փոխարինի իր նրանց հականիշներով, ինչպիսի պատմություն ստացվեց։ Եկեք փորձենք։ Խաճը քփողարին ենք վախկոտով։ Վախկոտ Նազարը տեսավ իմաստուն հսկաներին եւսսեց վախից դողալ։ Հսկաները կարծեցին, թե Նազարը ուզում է Արմատախիլ անել Բարակ ցարը։ Նրանք խնդրեցին. «Ով վախկոտ Նազար, այդքան մի բարկացիր։ Մեր ազնիվ ցեղը մի ոչնչացրու»։ Հիշում ես յուրականջուր առարկա անց կամ իր ունի իր հատկանիշները առաջադրանք 4 գրիր նկարներում պատկերված առարկաների հատկանիշները եղեցիկ աղջիկ համեղ հաց բարի բժիշկ այրող կրակ առաջադրանք 5 ի՞նչ կարող է անել բժիշկը բժիշկը կարող է բուժել ի՞նչ կարող է անել խալույկը խալույկը կարող է տակածնել այդ գործողությունների վերագրիր հատկանիշներ. բուժել, անցավ բուժել եւ տակածնել, ջերմ տակածնել։ Առաջադրանք 6։ Ներածր օժանդակ բայի բաց թողնված տառը՝ e կամ e։ Պատմում ենք e, կարդում e, e-ը գրում դարձյալ e, հաշվում ենք ե չեմ խաղում ե հարցնում ես ե, հանձնում եք ե, չենք ասել ե գումարում էինք չենք կարողանում ե առաջադրանք 7 դարձվածք համբերությունը կորցնել այլևս չկարողանալ սպասել չդիմանալ չկարողանալ իրեն զսպել Դու եղար Ալիսի հրաշկների աշխարում։ Ո՞ աշխարն էլ է հրաշկներով լի։ Ուշադիր դիտի՛ր շուրջը։ Ծաղիկը ծաղկում է, ծիտը ցոլվում է, մայրիքը շպտում է։ Հրաշկներն ամենուր են։ Շարունակենք մեր ճամփորդությունը հրաշկների աշխարում և ծանոթանանք Կարլսոնի հետ, որն ապրում էր Պատկերացնում եք Տանիքում։ Աստրիդ Լինգքրեն։ Կարլսոնը, որն ապրում էր Տանիքում։ Ստոկհոմ քաղաքի մի սովորական փողոցում սովորական տան մեջ ապրում է մի սովորական ընտանիք։ Այդ ընտանիքը բաղկացած է սովորական հայրից, սովորական մայրից եւ երեք սովորական երեխաներից՝ Բոսեից, Բետանից եւ Մանչուկից։ Ես բոլորովին այլ սովորական Մանչուկ չեմ, ասում եմ Մանչուկը։ Բայց նա իհարկե սխալվում է։ Չէ՞ որ աշխարում այնքան manchuker կան, որոնք 7 տարեկան են։ Ունեն երկնագույն աչքեր, կծած քիթ, անլավա ականջներ, պատառոտված ծնկներով տաբատ։ Դե ուրեմն կասկածելու ոչինչ չկա, որ manchuk-ը մի շատ սովորական տղա է։ Եվ այդ ամբողջ տանը միայն մի տารօրինակ էակ կա՝ Դա Karlson-ն է, որն ապրում է տանիքում։ Karlson-ը մի փոքրիկ հաստտիկ Ինքնա վստահ մարթուկի եւ բացի այդ կարողանում է թրջել։ Ինքնաթիրով եւ ուղաթիրով բոլորն էլ կարող են թրջել, իսկ կալսոնը հենց ինքն է թրճում։ Բավական է səխմի իր փորի վրայի կոճակը, որը իսկույն թիկունքում սկսի աշխատել փոքրիկ զարմանահրաժար շարժիչը։ Կալսոնը հրաշալի է ապրում տանիքի իր փոքրիկ տնակում։ Պարս գառնանային երեկո էր։ Պատուհանները բաց էին։ Մանչուկն արմունկներով հենվեց պատուհանին եւ սկսեց դուրս նայել։ Հանկարծ նա լսեց մի թույլ ձրոց, որը սկսեց ուժեղանալ եւ ահա որքան է դա տարօրինակ թվար պատուհանի մոտով թրճում էր ինչ-որ հաստլիկ մարդ։ Դա Կարլսոններ, որն ապրում էր տանիքում։ Բայց այդ ժամանակ մանչուկը նրան դեռ եւս չեր ճանաչում։ Կարլսոնը մանչուկին ճապեց մի զննող երկարատև հայացքով և շարունակեց թռչել։ Բարձրանալով վեր տանիքի վրա մի ոչ մեծ շրջան կատարեց, անցավ ծխնելույզի մոտով ու հետ դարձավ դեպի պատուհանը։ Ապա ավելացրեց արագությունը եւ մի իսկական փոքրիկ իհնաթիրի նման ման մանչուկի մոտով սլացավ։ Հետո նա կատարեց երկրորդ շրջանը, հետո երրորդը։ Մանչուկը քարացած կանգնել ու սպասում էր թե հետո ինչ է լինելու հորցեր որտեղ եւ ում հետ էր ապրում մանչուկը բնագրից ընտրիր եւ կարդա այն հատվածը որտեղ հեղինակը նկարագրում է մանչուկին քո կարծիքով մանչուկը սովորական էր թե անսովոր հիմնavorir բնագրից ընտրիր եւ կարդա այն հատվածը որտեղ հեղինակը նկարագրում է կարլսոնին քո կարծիքով ինչով էր կարլսոնը տարօրինակ առացի դրանք մեկ մնագրից գտիր եւ գرير դրված գոյականներին համապատասխան հատկանշ ցույց տվող բառերը ընտանիք բազմանդամ ընտանիք փոքրիկ շարժիչ սովորական էակ փոքրիկ մարդուկ գերացիկ երեկո ո՞ գտած հատկանշ ցույց տվող բառերը այսուհետև կանվանենք ածական վարժություն 2 Ածականի երկը Թե ուզում ես իմանալ ինչպիսին է առարկան, ինչ հատկանիշունին է, քեզ օգնության միշտ կգա ածականը աննման Սովորիր ածականի երկը Առաջադրանք 3 Բառ կազմի հատկանիշ բառի դառերով կազմիր նոր բառեր Հատիկ, նիշ, տակ, հտակ, շատ Գալսոնը worn ապրում էր տանիքում, շարունակություն։ Մանչուկի շունչն ուղակի կտրվում էր հոզմունքից։ Մեջքի վրայով ասես մջունները ին վազում։ Դե իհարկե հո ամեն օր լուսամուտի մոտով փոքրիկ ու հաստիկ մարդիկ չեն թրչում։ Իսկ մարդուք նաեւ ժամանակ պատուհանի մյուս կողմում դանդաղաց-]+ած ընթացքը եւ հավասարվելով լուսամուտի ցողին ասաց։ Ողջույն։ Կարելի է այստեղ մի ռոպեո վայրեջք կատարել։ Այո, այո, խնդրեմ, ասաց Մանչուկը եւ ավելացրեց։ Իսկ ի՞նչ է դժվար է այդպես թրջելը։ Ինչ համար բոլորովին լրջությամբ պատասխանեց Կարլսոնը։ Որովհետեւ ես աշխարհի ամենալավ թրջողն եմ, բայց ես խորուրդ չէի տամի ինչ որ դանդալոշի, որը նման է խոտով լցված պարկի, հետեւել իմ օրինակին։ Մանչուկը մտածեց, որ խոտով լցված պարկ խոսքերից վիրավորվող ճարժը բաց վճրեց, որ թռչելու փորձ երբեք չի ани։ Անունը դի չ է հարցրեց Կարլսոնը։ Մանչուկ։ Իսկ իմանունը որքան էլ տարօրինակ թվա Կարլսոնը։ Բարզապես Կարլսոն եւ ուրիշ ոչինչ։ Ողջույն, Մանչուկ։ Ողջույն, Կարլսոն, ասաց Մանչուկը։ Դու քանի տարեկան ես հարցրեց Կարլսոնը։ 7, պատասխանեց Մանչուկը։ Հրաշալի է շարունակենք զրույցը ասաց կարսոնը եւ իր մանդրիկ հաստլիկ ոտիկները լուսամուտի վրայով մեկը մյուսի հետեւից արագ գցելով հայտնվեց սենյակում մանչուկը շատ ուրախ էր որ ցանոթացեր էր կարսոնի հետ հենց կարսոնը թրջում էր նրա մոտ ինչ զարմանալի արկածներ ասես պատահում էին դերևս կարսոնի համարել էր հاجելի մանչուկի հետ ցանոթանալու Դե այնքան էլ դուրեկան բան չեմ են մեն մենակ ապրել է ինչ որ փոքրիկ տնակում։ Այն էլ այնպիսի տնակում, որի մասին ոչ ոք չի լսել։ Տխուր է, երբ տան մոտով թրջելիս ոչ ոք զան չի տալիս։ Ողջույն, Կարսոն։ Հարցեր։ Ձեր այն խաղով ներկայացեք Կարսոնի եւ Մանչուկի զույցը։ Մանչուկն ու Կարսոնը իրենց ծանոթությունը։ Մանչուկն ու Կարսոնը իրենց ծանոթությունից ինչու էին ուրախ։ Կարլսոնի եւ Մանչուկի ի՞նչ արկածներ գիտես պատմիր այդ մասին Ինչ ես կարծում Կարլսոնին բոլորն էին տեսնում թե միայն Մանչուկը Եթե Կարլսոնի նման կարողանա իր թռչել ապա ուր կթռչե իր եւ ի՞նչ անսովոր բաներ կանա իր Առաջադրանք 1 Հրաշք է ընկեր ունենալը Կարլսոնը Մանչուկի ընկերներ Նրան դու բնութագրեցիր այժմ ել բնութագրիր քո ընկերոջը Առաջադրանք 2. Կարթա եւ հիշիր հատկանիշ ցույց տվող բառը կոչվում է ածական, որը պատասխանում է ինչպիսի եւ որ հարցերին։ Առաջադրանք 3. Տրված ածականներից, որը ում կվերագրես, սյունակներում գրիր տետրում։ Նորբ՝ կվերագրենք աղջկան, հաստլիկ, Կարլսոնին, փոքրիկ, աղջկան գեղեցիկ դարձյալ աղջկան շատակեր կալցիումին քաղցրասեր դարձյալ կարսոնին կվերագրենք երկարաճամ կվերագրենք աղջկան խաղախավարի դարձյալ աղջկան երկչոտ դարձյալ կվերագրենք աղջկան վարժություն 4 ի՞նչ ընդհանուր հատկանիշներ կարող են ունենալ այս միջատները մردյունը եւ մեղուն երկուսն էլ աշխատասեր են Այսպեսով հրաշքներ կարող են պատահել ամենասովորական տանիկներում։ Դու հանդիպեցիր կասոնին, որն ապրում էր տանիկում։ Իսկ երբևէ մտածել ես թե ովքեր կարող են ապրել Գորգիտակ։ Դոնալդ Բիսետ, Գորգիտակ։ Լինում է, չի լինում, մի վագր ու մի ձien լինում։ Նրանք մտերիմ ընկերներ են լինում։ Ապրում են նկարչասենյակում Գորգիտակ նրանք սիրով են ապրում նկարչասենյակում, քանի որ սիրում են նկարել։ Մերին, փոքրիկ աղջիկը, որն ապրում էր այդ տանը, մի անգամ հարցրեց նրանց. «Ինչպե՞ս եք կարողանում Գորգի տակ մտնել, ինչպե՞ս եք դառնում այդպես հարթ»։ «Որովհետև մենք երևակայական ընտանիներ են ենք», - ասացին նրանք։ «Ես երևակայական վագր եմ, իսկ ես երևակայական ձի եմ»։ Իսկ դու որտեղ էս պահում քո խոտը հարցրեց Մերին Ձիուն։ Գորգիտակ ասաց նա. Այն երևակայական խոտ է։ Դու՞ ես քո ոսկորները պահում այնտեղ հարցրեց Մերին Վագրին։ Այո, ասաց նա եւ անհետացավ Գորգիտակ։ Ձին հետևեց նրան եւ Մերին մնաց մենակ։ Հետո նա վերցրեց իր ալբոմը, շաքարի կտորներ նկարեց ու դրեց Գորգիտակ։ Շուտով աղջիկը Գորգի տակից լսեց ձյու գող ծայնը։ Ձին ուտում էր շաքարը։ Ապա Մերին թխտի փոքրի կտորի վրա գրեց. Ինչ են սիրում վագրերը, եւ դրեց Գորգի տակ։ Մի փոքր աղմուկից հետո ձին գլուխը անեց Գորգի տակից ու ասաց. խոտով բրթուջը։ Մերին նայեց նրան. դու ճարաճճի ձես։ Խոտով բրթուջը ձերի սիրած ուտեսն է։ Իմագնը ու Վագրին հարցրու թե ինչ են նա սիրում։ Հարցեր։ Որոնք էին երևակայական կենդանիները եւ որտեղ էին ապրում։ Աղջիկն ինչպես պարզեց թե ինչ են սիրում Վագրերը եւ Ձիերը։ Ինչու՞ մեր ինձիուն ճարաճի անվանեց։ Քո կարծիքով ինչ կուզեր Վագրը։ Ձիուն եւ Վագրին բնութագրիր տրված ածականներով։ Ճարաճի Ձիուկը աշխուշ։ Ձիուկը համեստ վագրը խելոք, վագրը ճիր։ Ձիուկը ազնիվ, վագրը աչքաբաց։ Ձիուկը անհանգիստ, դարձял ձիուկը ապկեշտ, վագրը араքինի, վագրը։ Գորգի տակ, շարունակություն։ Ձին գնաց եւ հայտնվեց վագրը։ Ես ուզում եմ ժամացույց ունենալ որ կարողանամ ժամն ասել, ասաց Վագրը։ Շատ լավ, ասաց Մերին։ Նկարեց ժամացույց ու տվեց Վագրին։ Հետո նկարեց խոտով բրթուջներ ու տվեց Ձիուն։ Ձինան հետացավ։ Ժուտով երկուսն են լուրսԵ կան Գորգիտակից։ Շնորհակալություն, Մերի, ասացին ու համբուրեցին աղջկան։ Որիշինչ կուզենակ այսօր, հարցրեց Մերին։ Միայն անձրևոց են կուզում ասացին երկուսնել Անձրևոց զարմացած հարցրեց Մերին բայց Գորգիտը կանձрев չկա վայ մոռացել էի դա Երևակայական անձրև է իհարկե ասացին ընկերները Մերին նկարեց Անձրևոց եւ տվեց նրանց շնորհակալություն եւ բարի 기շեր ասացին նրանք բարի 기շեր ասաց Մերին ու գնաց քնելու հետո մտածեց Նրանք ունեն գեղեցիկ նոր անձրևոց, բայց այնտեղ ոչ մի անձրևել չկա։ Ապա թղթի մեծ կտորի վրա անձրև նկարեց, գնաց նկարչասենյակ եւ դրեց գորգի տակ։ Հաջորդ առավոտ երբ մերին մտավ նկարչասենյակ, սենյակը ջրով էր լցված, իսկ վա կռունձին նստած էին անձրևոցի վրա, ինչպես նավակի մեջ։ Անձրևը բավականին շատ էր, մտածեց մերին։ Նախաճաշից հետո, երբ նա վերադարձավ նկարչասենյակ, մայրիկը մակրում էր Գորգը։ Ո՞չ ջուր կար, ո՞չ անձրևոց, ո՞չ ձի, ո՞չելվագը։ Նա նստեց նկարչասեղանի մոտ ու սկսեց նկարել Ձի ու Վագը քնած վիճակում։ Շուտով մայրիկը դուրս եկավ սենյակից, նկարչասենյակում լռություն էր տիրում։ Մերին մենակ էր։ Շուտով նա ինչ-որ զայներ լսեց Գորգի տակից։ Զինով ագրը խրրම්փացնում էին։ Հարցեր։ Քո կարծիքով, Վագրի ինչին էր պետք շամացույցը։ Մերին ուրիշ ինչ նկարեց Վագրի ու Ձիու համար եւ ինչ պատահեց դրանից հետո։ Քո կարծիքով, ինչներ անսովոր այս պատմության մեջ։ Նկարագիր եւ նկար իր այն երևակայական աշխարը, որի մասին կուզես պատմել ընկերոջդ։ Առաջադրանք 1։ Վանդակներում լրացրու այնպեսի տարեր, որ տողերում կարթացվեն գոյականներ, իսկ ընդգծված յունակներում կարծր ածականի հոմանիշները։ Դարակ, զանգ, գուշակ, կաղանդ։ Կարծր ածականի հոմանիշները կլինեն ամուր եւ պինդ։ Դու հասկացար, որ իրականում կենթանիների լեզվով ներիներ իր ցանկությունները իրականացնում։ Իշումես, որ sorts Vinitoukh-ը։ Ինչ ես կարծում, մանկագիր Ալեն Ալեքսանդր Միլնը հայերենը գրել հեքիաթը։ Իմացիր, մանկագիրները գրում են իրենց մայրենի լեզվով, բայց այդ ստեղծագործությունները կարդում են աշխարի բոլոր երեխաները։ Ալեն Ալեքսանդր Միլն, Vinitoukh-ը եւ հայտնիչ է թե ով։ Կեսգիշերին Vinitoukh-ը հանկարծ արթնացավ ակաշները սրեց։ Հետո ան կողնուց վեր կացավ, վառեց մոմը եւ մոտեցավ պահարանին։ Ստուգելու արդյոք որևէ մեկը չի փորձում ներս մտնել։ Բայց պահարանում ոչ ոք չկար, եւ նա լռիվ հանգստացած մոմը մարեց ու կրկին անկողին մտավ։ Եվ այստեղ նա նորից կասկածելի ձայն լսեց, այն նույն ձայնը, որ նրան արտնացրել էր։ Այդ դու ես դնչիկ, հարցրեց թուխը, բայց դնչիկը չեր։ Ներսարի Քրիստոֆեր Ռոբին, ասաց թուխը, բայց Քրիստոֆեր Ռոբինը ներս չէկավ։ Բաղը կպատմես, իա, քնկոտ զայնով, ասաց թուխը։ Բայց զայնը չեր կտրվում։ Ռասում էր հայտնիչ է թե ով։ Եվ թուխը հանկարծ զգաց, որ ինքը բոլորովին չի ուզում կնել։ Ինչ կարող է լինել մտածեց նա։ Մեր անտարում շատ ծայներ կան, բայց սա ինչ-որ տարօրինակ ծայն է։ Սա ոչ երկեցողություն է, ոչ վսվսոց, ոչ էլ նույնիսկ խռմփոց։ Նույնիսկ բանաստեղծության էլ նման չէ։ Սա ինչ-որ շատ անծանոթ աղմուկ է։ Եվ աղմկումը մի անծանոթ գազան։ Իսկ ամենից կարևորն այն է, որ նա աղմուկումը ինձ հան մոտ։ Երևի պետք է վեր կենալ ու խնդրել նրան, որ վերջ տա։ Վինին վեր կացավ անկողնուց ու դուրը բացեց։ Ողջույն, - ասաց նա՝ դիմելով հայտնիչի թե օմ։ Ողջույն, - պատասխանեց հայտնիչի թեով։ Իայ քեզបាន, - ասաց ծուխը ողջույն։ Ողջույն։ Աх, այդ դու ես, - ասաց ծուխը ողջույն։ Ողջույն, - պատասխանեց օտար գազանը՝ տարակուսելով, թե մինչև երբ է շարունակվելու ողջույնների փոխանակությունը։ Թուխնալ հենց այն է պատրաստվում էր չորրորդ անգամ ասել ողջույն, բայց մտածեց, որ Թերևս ճարժ է եւ դրա փոխարեն հարցրեց. Ո՞վ ես դու։ Ես եմ պատասխանեց Զայնը. Միթե, ազած թուխը։ Լավ, ներ ցարի։ Հայտնի չէ թե ով, ներս մտավ եւ մոմի լույսիտակ թուխն ու նա աչքերն իրար վրա չարեցին։ Ես թուխն եմ, ասաց Վինի թուխը։ Իսկ ես Վագրը, ասաց Վագրը։ Իսկապես, ասաց թուղը։ Իհարկե, ազած վագրը։ Վագրերը մեղր սիրում են, ասաց թուղը։ Նրանք ամեն ինչ սիրում են, ուրախ, ասաց վագրը։ Դե քանի որ նրանք ամեն ինչ սիրում են, կսիրեն նաև հատակին քնել։ Իսկես նորից անկողին կպարկեմ, ասաց թուղը։ Իսկ վաղը կզբաղվենք մեր գործերով՝ բար գիշեր։ Եվ նա անկողին մտավ ու շուտով քնեց։ Արավոտյան եւ Վինի ծուխն արթնացավ, Վագըն արդեն նստած էր հայելու առաջ եւ իրեն էր դիտում։ Բարի լույս, - ասաց ծուխը։ Բարի լույս, - պատասխանեց Վագը։ Այստեղ ինչ որ մեկը կա, ճիշտ եւ ճիշտ ինձ նման։ Իսկ ես կարծում եի միայն ես եմ այս պիսին։ Կեսգիշերին ինչու հանկարծ արթնացավ Վինի ծուխը։ Ըստ Վինի ծուխի, ով կարող էր կասկածելի ձայն հանել։ Իսկ իրականում ով էր Ինչպես ցանոթացան Վինիթուխը եւ Վագրը, ներկայացրու դերային խաղով։ Վինիթուխն ինչ հնարամատությամբ կարողացավ Վագրին քնեցնել հatakին։ Առաջադրանք 1։ Ուզում ես իմանալ հեքիաթի հերոս Արչուկի անունը տարբեր լեզուներով։ Անգլերեն՝ Winnie-the-Pooh, ռուսերեն՝ Винни-Пух, հայերեն՝ Վինիթուխ։ հայեր են վինի Ինչու ենք մենք թարգմանել թուխ դուինչ անուններ կդնեիր վինին վարժություն 2 բնագրից գտիր ածականները գրիր նրանց հատկանիշները այսպես այսպես կaskածելի վստահելի եկեքի դ վերադառնանք բնագիր տարօրինակ սովորական առաջադրանք 3 բարքամոցի բնագիրը որ ածականից են կանվել հետեւյալ բառերը անոթ, աննա, անոթ, թան։ Խոսքը անծանոթ բառի մասին է։ Ընկերոջը թեթ խաղաբար խاموشի խաղը կասկածելի ածականով։ Կասկած, քիսել, ծակել։ Մյուս բառերը կփորձեք գտնել ինքնուրույն։ Առաջադրանք 4։ Գտիր եւ գرير նկարներով տրված գոյականներին համապատասխան ածականները։ Ճարպիկ, վագը, որդ գետ սլացիկ բարդի, մեղրասեր արջ, փափուկ անկողին։ Բարակապակցություններից մեկը դարձրու վերնագիր եւ հորինիր մի պատմություն։ Այսписով ворซорտվինի թուխը նույնիսկ սեփական հետքերի ծրվախենում։ Իսկ այ ժմնակես նման մեծացել է եւ չի վախենում անգամ 기շերային կասկածելի ձայներից։